24 TV-ն շարունակում է աշխատանքը։ Տաղավարում այսօր իմ հյուրն է հիմնադիր զավակներ նախաձեռնության համահիմնադիր բժիշկ Հայկ Մանասյանը։ Բարև ձեզ, պարոն Մանասյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Նախ կխոսենք Վաշինգտոնում կնքված հայտարարության մասին, բայց մինչ այդ խոսենք այն արձագանքներից, որ Թուրքիայից են հնչում եւ ճանապարհի հետ կապված, TRIPP-ի եւ մասնավորապես ընտրությունների հետ կապված։ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը անդրադառնալով Հայաստանի առաջիկա ընտրություններին նշել է, որ 2026-ի հունիսին Հայաստանում ընտրություններ են լինելու, որոնք այս գործընթացի մի կարևոր հատված են լինելու, նկատի ունի TRIPP-ը։ Մենք տեսնում ենք, որ հասարակության մեջ սոցհարցումներով Փաշինյանը առաջատար է։ Այս հարցում աջակցում է նրա կառուցողական դերակատարությունը։ Անհրաժեշտ է, որ այդ գիծը եւ այդ կամքը շարունակվի։ Այսինքն Հաքանը ըստ էության ասում է, որ լավ կլինի, որ շարունակվի աջակցությունը Փաշինյանը եւ նա վերընտրվի։ Իրենք իրենց տեսանկյունից են ներկայացնում, այդ որ ասում առաջինն է, քանի տոկոսով առաջինը։ Այսինքն հանրության կամ ընտրողների քանի տոկոսն է ներկայացնում Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը։ Կամ ինչ հարցումներ էր ասում Ֆիդանը։ 15%-ը լինի։ Սա ձեռքի հետ էլի, այսինքն որպես այդպիսին Նիկոլ Փաշինյանի գումարային լեգիտիմությունը շատ ցածր է պետական մասշտաբի նախաձեռնություններ լեգիտիմ ձևով այդ նախաձեռնությունները անելու համար։ Սա իմիջիայլոց։ Եւ երկրորդ, փաստացի մարդիկ խոստովանում են, որ իրանց ձեռնտու է այս դրությունը, թեկուզ այդ ցածր ռեյտինգով, բայց իրանց ուշն ու միտքը բնականաբար, որպեսզի իրենք կարողանան պոկել Հայաստանից, Հայաստանի առանց դրա դիմաց բավականաչափ հարգալից եւ պարտավորված լինելու, պոկել Հայաստանից այդ միջանցքը, եւ իրենք դա պոկելու են։ Այլ բան, թե հայ ժողովուրդը, հայ քաղաքական էներգիան, ավիոնը կկարողանա այդ ամեն ինչը կամ կանխել, կամ հօգուտ պետականության, հօգուտ ազգային շահերի օգտագործել։ Չէ, մարդիկ կոնկրետ ասում են ավելին, սենց բանը ընդհանրապես տվյալ երկրի ներքին քաղաքական ընտրություններին միջամտելը անթույլատրելի է, իսկ դրա վրա ձեռքեր տաքացնելը, նու, բավականին կոպիտ տոն է, էլի, հատկապես արտաքին ուժերի համար, հատկապես այնպիսի ուժերի համար, ինչպիսին է Թուրքիան։ Բայց մարդիկ չեն ամաչում, չեն թաքցնում եւ բացահայտ ներկայացնում են, որ դա իրանց ձեռնտու է, ավելին հայ, այսինքն ներքաղաքական որոշումներում հայ ժողովուրդը, հայ ընտրողը սուբյեկտ չի, սուբյեկտ է իրանց համար Նիկոլ Փաշինյանը, ոնց որ ասենք, կարա սուբյեկտ լինի Անգլիայի թագուհին կամ թագավորը։ Իրանց համար մի հոգի է այդպես սուբյեկտ ու իրանք ուրախ են, որ այդ սուբյեկտը այն մյուսների համեմատ, մրցակիցների համեմատ ավելի բարձր ռեյտինգ ունի, այսինքն նրանք 3% ունեն, այն մեկը 7% ունի, նա այսինքն 13% ունի Նիկոլ Փաշինյանը կամ 15%։ Բայց նրանք կարող են աջակցել, որ Փաշինյանը վերընտրվի։ Իհարկե, ու նրանք աջակցելու են։ Մենակ տեղեկատվական պայքարում ֆեյքերով, չգիտեմ, տարբեր տեխնոլոգիաներով, իհարկե, սպառնալիքներ, սպառնալով եւ սպառնալու, չսպառնալու խոստում տալով։ Ադրբեջանն ինչ է ասում, այսօր Նիկոլ Փաշինյանին ինչ են ասում, խաղաղություն է, չէ, ասում է, տեսնում եք, խաղաղություն է, չեն կրակում, այսինքն ինչ են ասում։ Տեսեք, մեզ թույլ են տալիս, որպեսզի մենք շնչենք։ Այսինքն մի լավություն են անում, էլի, իրենց ապիկարությունը, որ իրենք հասցրել են այնտեղ, որտեղ քո շնչել չշնչելը կախված է նրանցից։ Դա ծախում են մի հատ էլ մեր վրա որպես լավություն։ Գերիներ են ազատ արձակում, հնարավոր է էլի ազատ արձակեն։ Այսինքն նրանք ունեն բազմաթիվ լծակներ, միամիտ, ապաքաղաքական հայ ժողովրդին եւ այդ ժողովրդի վերնախավին, էլիտաներին համոզելու համար նրանք այդ գործիքներն ունեն։ Դե ասում են խաղաղություն է հաստատում, դրա համար էլ ընդառաջ քայլեր է անում Ադրբեջանը։ Ոչ, դու հանձնում ես միջանցքը, դրա համար էլ խաղաղություն է հաստատում։ Բայց ինչ եք անում։ Ինչպես ենք Դուք չեք հանձնում կոնկրետ, բայց Նիկոլ Փաշինյանը հանձնում։ Տեսեք, այստեղ պիտի մի քիչ ավելի առաջին հայացքից բարդ բաներից խոսանք, որ սրանք պարզ բաներ են, էլի։ Ուրեմն սեփականության իրավունքը, եթե մի բան քո սեփականն է, դա քո սեփականն է ոտքից գլուխ, դու ունես դա տնօրինելու, տիրապետելու, այսինքն ունենալու, օգտագործելու եւ տնօրինելու իրավունք։ Երեք հիմնական բաղադրիչ ունի սեփականության իրավունքը։ Եթե մի բան քոնն է, պետությունը, հողը, տարածքը, ինչ կապ չունի ինչը։ Եթե դա քոնն է, իմն է, ապա դա ինձ մոտ է, առաջին։ Երկրորդ, ես դա օգտագործում եմ ոնց ուզեմ, եւ երրորդ, եւ դրա ճակատագիրը կարող եմ որոշեմ ոնց ուզեմ, կարող եմ նվիրեմ, կարող եմ ծախեմ, կարող եմ ոչնչացնել, ինչ ուզեմ կանեմ։ Դա սեփական, հիմա սպասեք։ Գոյություն ունի, օրինակ, վարձով վերցնել։ Վարձով վերցնողն ինչ անում։ Ասում է, փող կտամ, ժամանակավոր տուր օգտագործեմ։ Սա սեփականության իրավունքի մի կտորից արդեն օգտվել է, բայց փողի դիմաց, վճարի դիմաց։ Գոյություն ունի սահմանափակ օգտագործման իրավունք, երբ որ չեն վճարում, բայց ասում է սահմանափակ չափով ես դա կօգտագործեմ, սերվիտուտ է կոչվում։ Սերվիտուտային իրավունք, այսինքն ձեր սեփականությունից ես սերվիտուտային իրավունքով օգտվում եմ։ Դրա համար չեմ վճարում, դա վարձով վերցնել չի։ Ես առանց վճարելու որոշակի իրավունքներ ունեմ։ Օրինակ, դուք ունեք մի հողամաս, որտեղ գյուղը կամ քաղաքը ասում է, գիտես, ես ճանապարհ պիտի անցկացնեմ, այս հողամասիդ այսքան տեղը սերվիտուտով տուր ինձ, էլի քոնն է։ Բայց ես տեղով ճանապարհ է ինձ պետք գնալ գալ։ Դե դուք էլ չեք կարողանում ենթադրեք դրան ընդդիմանալ, վերցնում են օգտագործման սահմանափակ իրավունքներ եւ օգտագործում են դա։ Հիմա Սյունիքի վրա Ադրբեջանը վերցնում է սերվիտուտով օգտագործելու իրավունք։ Թրամփն էլ դրա հետ համաձայն է։ Թուրքիան էլ շատ ուրախ է, բայց դա արդեն քո սեփականության իրավունքի սահմանափակում է։ Եթե, օրինակ, դուք ձեր տունը վարձով տվել եք մեկին, ենթադրենք 1 տարով, այդ մի տարվա ընթացքում ձեր սեփականության իրավունքը սահմանափակված է փողի դիմաց։ Դուք չեք կարող գնաք օրվա ցանկացած ժամին մտնեք, ասենք, եթե վարձով եք տվել բնակարանը մեկին, օրվա ցանկացած ժամին մտնեք, ասեք, ուզում եմ ստեղ քնեմ ես։ Կասեն դուրս արի, այ ընկեր, օգտագործման իրավունքը մերն է։ Փող ենք կառուցապատման իրավունք ենք տվել։ Վարձակալության իրավունք չի նշված։ Մի րոպե, էլի սպասեք էլի։ Ամերիկացիների մասին չի խոսքը, խոսքը գնում Ադրբեջանի մասին։ Հայաստանը Ադրբեջանին տվել է իրավունք Սյունիքը սահմանափակ չափով օգտագործելու։ Այ այդ չափով ինչքան դու տվել ես այդ իրավունքը, այնքանով էլ սահմանափակել ես քո իրավունքը։ Բայց ուշադրություն, սա վարձի դիմաց չի։ Սա վարձով տալ չի։ Ամերիկային ես դու ասում վարձով կտամ, ստորագրելով, որ Ադրբեջանը դրանից օգտվելու է։ Դա ձրի։ Միտքս ասես, հասկը Այդ ճանապարհը, որ Նախիջևանին են իրեն կապվելու։ Խոսքը նրա մասին չի, այո, Նախիջևանին կապը, դա ոչ թե Ադրբեջանը փող է տալու, որ նա կապ ունենա։ Հասկանում, միգուցե ապրանքները, տրանսպորտները, ովքեր որ գնում գալիս են, Ադրբեջանը իրավունք է ունենում դա օգտագործել սերվիտուտային հիմքով։ Հիմա, ժողովուրդ ջան, ուզում ենք բարձրանանք օդ, ուզում ենք իջնենք ցած։ Էս դրած է։ Եվ Նիկոլ Փաշինյանը ենթադրում եմ, որ պատերազմից վախենալով, երկրի անկարողություններից վախենալով համաձայնվել է սրան։ Ու հերիք չի համաձայնվել է, փոխանակ ասեն, օրինակ, հիմա ես ասում եմ, ժողովուրդ ջան, մենք վերջ առաջ այս իրավունքը պետք է վերադարձնենք մեզ։ Սա չի կարա երբեք տենց հավերժ մնա Ադրբեջանի մոտ։ Չի կարա այս իրավունքը, սերվիտուտի իրավունքը, չի կարա մնա Ադրբեջանի մոտ։ Այսինքն վաղը ես լինեմ երկրի ղեկավար, 1 տարում չհասցնեմ, 5 տարում, 5 տարում չհասցնեմ, այնպիսի երկիր պետք է կառուցեմ, ամրացնեմ, որ մի օր ասեմ, ընկեր, դու ստեղից գնալու գալու, այ հիմա փոխի ճանապարհդ գնա, ենթադրենք, չգիտեմ, Գորիսով կամ չգիտեմ, Իջևանով, բայց ոչ թե նրա պահանջած երթուղով, նրա ուզած ճանապարհով դու գնաս ստորագրես, որ ես համաձայնվում եմ սրան։ Սա տանում է հասցնելու է նրան, որ վերջը այս պայմանագիրը, որ հիմա ամերիկացիների են, սա նախերգանքն է։ Ամերիկացիները ստե գարանտ են կանգնում նախ Ադրբեջանի համար, նախ Ադրբեջանի համար։ Սա Ադրբեջանի իրավունքների սպասարկում, սա Հայաստան իրավունքների սպասարկում չի։ Ընդամենը Ամերիկան Հայաստանին ասում է, պատերազմ չի լինի, բայց դու նման դեպքերում ավելի լավ է զոռով սա հանձնես, պատերազմ մի արա, ժողովուրդ ջան, պատերազմ չեք ուզում, նահանջեք ուղղակի։ Ուղղակի նահանջեք, ասեք, արի գնա անցի, բայց ես իմ կոտրված ձեռքով չեմ ստորագրի, որ այս իրավունքը հանձնում եմ ձեզ, որովհետև այդ ստորագրությունը հետ բերել, Հայաստանի սուվերենությունը վերականգնել, դա շատ դժվար է լինելու ու չի բացառվում, այդ արունը այսօրվա ապրողները դնում են իրանց երեխեքի վրա, դա չի բացառվում։ Բայց վերջը դա պիտի լինի։ Սա անվտանգություն մեզ տալիս է, թե ոչ, որովհետև ասում են, որ սա անվտանգային բաղադրիչ է պարունակում, ԱՄՆ-ն եթե միլիարդավոր դոլարներ ներդրում է այս ծրագրի մեջ, նշանակում է շահագրգռված է, որ խաղաղ լինի Հայաստանը։ Մեր եվրոպամետ հայրենակիցները շատ լավ էդի ժողովրդի շրջանում ներկայացրել են, որ ահա Ռուսաստանին մենք չենք ուզում գնանք միանանք, մեր անկախությունը եւ այլ եւ այլն։ Օրինակ, Ռուսաստանին որ միանաս, մեկը կարա գա քո անվտանգությանը, ասի սենց չի նենց, հա։ Օրինակ եմ ասում, բայց դա նշանակում է, որ դու քո սուվերենությունը հանձնես անվտանգություն։ Թուրքիայի կազմ էլ որ մտնես, էլ թուրքերը քո վրա չեն հարձակվի։ Որ Հայաստանը հանձնենք Թուրքիային կամ Ադրբեջանին, էլ մեր վրա չեն հարձակվի ադրբեջանցիները կամ թուրքերը։ Եվ այդ գնով անվտանգություն ասելը դա բան չի, տրամաբանական պրոբլեմ չի։ Ինձ համար պրոբլեմ է։ Երբ որ մենք ասում ենք անվտանգություն, նկատի ունենք մեր ինքնիշխանության պայմաններում, չէ՞։ Հո չենք ասում մեր ինքնիշխանությունը հանձնենք, դիմացը վերցնենք անվտանգություն։ Բայց այդ փաստաթղթով այլ բան է գրած։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու իրավազորությունը սահմանային եւ մաքսային գործողությունների նկատմամբ բացարձակ են եւ անքննարկելի։ Ինքնիշխան գործառույթների որևէ արտապատվիրակում չի իրականացվում։ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները ֆիզիկական ներկայություն են պահպանում Հայաստանի Հանրապետության սահմանային եւ մաքսային բոլոր հաստատություններում։ Այդ մի բառով կոչվում է սերվիտուտ։ Այդ մի բառով այդ ինչքան որ գրած է, էդի նշանակում է սերվիտուտային իրավունք ես տրամադրում մեկին, ով դրա հետ կապված որևիցե դրա իրավունքը ոչ մի ձևով չունի։ Չկա միջազգային մի օրենք, մի իրավունք, բացի ուժի իրավունքը, բացի ուժի, բիրտ ուժի, սպառնալիքի, ուրեմն գործոնը, այլ որևիցե մի հիմնավորում չկա, դա խի պիտի ինքը այս ամեն ինչը ասում են, որ Հայաստանն է վերահսկելու, խնդիր չկա։ Այ ինքը սերվիտուտային իրավունքը ձերի ձեր հողն է։ Ասում ձեր հողի միջով հիմա ձեր բնակարանից միջանցք ենք բացում, դուռը ծեծելու ենք, ուշադիր, հռկոպալի չէ։ Դուռը ծեծելու ենք, խնդրելու ենք, ասենք ձեր բնակարանն է։ Խնդրում ենք, այս պատիեզդից այն մյուս պատիեզդ մենք պետք է անցնենք։ Դուռը բացեք, դուք դուռը բաց, դուք չեք կարա դուռը չբացեք։ Մենք էլի դուռը ծեծելու ենք, բայց դուք չեք կարա դուռը չբացեք։ Դուք չեք կարա ասեք իմ տան միջով չանցնեք։ Էլի ձեր տունն է, ձեր գորգն է, ձեր կահկարասին է, կահույքն է, ամեն ինչ ձերն է։ Դուք նույնիսկ կարաք ստուգեք, որ ես հանկարծ հետս զենք չանցկացնեմ։ Էլ ինչ եք ուզում։ Դուք կարաք նույնիսկ ստուգեք, որ ես ենթադրենք սանրված լինեմ։ Բայց էլի եմ ասում, դուռը ծեծեցի, պիտի բացես։ Չես կարա չբացես։ Արտակարգ դրություն մտցրեց երկրում, նա չի կարա փակի, ասի Ադրբեջանը ստեղով չպիտի գնա գա։ Նա կարա Հայաստանի բոլոր ճանապարհների վրա ասի վերջ։ Արտակարգ դրություն է երկրում, ոչ ոք չի կարա գնա գա, բայց այդ մի ճանապարհը չի կարանալու դա ասի։ Սա ուրիշ իրավունք է։ Եվ այդ ամբողջ լոլոները, որ իրանք իբրև թե անգրագետ մարդկանց, միամիտ, անկիրթ մարդկանց համոզելու, սիրաշահելու կամ մխիթարելու ջանքեր են, որոնք ըստ էության հաջողված ջանքեր են։ Մարդկանց մեծ մասը ասում է, հա, դե տես ահագին, բա որ այդտեղ չէ պետք չկա։ Այդքան մանրամասն չի ա գրած։ Օրինակ, այդքան մանրամասն չի ա գրած, որ եթե դե չէ պետք չկա։ Դե ապահովագրում են։ Ես ձեզ օրինակ բերեմ, ասենք երեխային մանկապարտեզ ես ուղարկում ու ինչ որ պայմանագիր են տալի, այնտեղ գրած է. երեխային չեն մորթելու, չեն ուտելու, չեն բռնաբարելու, սենց բաներ է։ Ասում ես, ներողություն, իսկ հնարավոր է, այսինքն։ Այսինքն, այս մանկապարտեզում սենց բաներ էր հնարավոր, մի հատ է պիտի ես ուրեմն համաձայնության գանք, որ սենց չի լինելու, հասկանում եք։ Փաստորեն ընդհանրապես պետության կարգը չի երաշխավորում այդ ամեն ինչը, որ հատուկ դրա մասին պետքա գրվի։ Եթե դրա մասին հատուկ գրվում է, որ չեն մորթելու, չեն ուտելու, չեն բռնաբարելու, դա նշանակում է այդ մանկապարտեզում երեխուն մի տվեք։ Դա վտանգավոր մանկապարտեզ է։ Հիմա երբ որ մի հատ գործարք են անում, որի մեջ այսպիսի պայմաններ են մանրամասն, բա ինչի օրինակ Հայաստանի մնացած ճանապարհների հետ կապված, մնացած համաձայնությունների հետ կապված այսպիսի բաներ չենք ստորագրում։ Էս էս մանրամասը չեն գրում, որ չեն մորթելու, չեն ուտելու, չեն բռնաբարելու։ Նշանակում է ինքնինքյան պարզ է, չէ՞, դա բնական է, որ չի էլ կարա այդպեսի բան լինի։ Մենք ինչու մենք 74%-ը տվեցինք Սա նշանակում է, խնդրում եմ, մի հատ կետ-կետ ասեք, մի հատ կետ-կետ ասեք, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու իրավազորությունը սահմանային եւ մաքսային գործողությունների նկատմամբ բացարձակ են եւ անքննարկելի։ Նշանակում է, մենք մի գործարք ենք անում, որտեղ ռիսկեր կան ինքնիշխանության, իրավազորության, այդ ամենի ռիսկերը կան։ Չէ, ասում ենք, սա սերվիտուտ է, այդ ռիսկերը չկան։ Մի պայման կա ուղղակի։ Դու չես կարա դուռը չբացես, երբ որ ես դուռը ծեծեցի։ Քաղաքավարի կծեծեմ, զանգը կտամ, բայց դու պիտի բացես ու ես պիտի այս պատիեզդից, շքամուտքից անցնեմ այն հարևան շքամուտք ձեր բնակարանի միջով։ Երբ որ պատերազմը ավարտվեց, հայտարարություն կնքվեց եւ այդ հայտարարության մեջ կար դա, որ պետք է մենք ճանապարհ տանք, որ գնան իրենք։ Նախիջևանից կապվեն Ադրբեջան, նոյեմբերի 9-ին 9-րդ կետով։ Այո, բայց գրած է, որ դա Սյունիքով է լինելու։ Հա, Սյունիքում ոչ թե բան չկա գրած։ Սյունիքի անուն չկա այնտեղ, Մեղրի անուն չկա։ Դե այդ տարածքով պետք է տանք, որ իրենք Նախիջևանի հետ կապվեն։ Լսեք, եթե խոսք է գնում պայմանագրի մասին, ով ասաց, որ Բայց ընդհանուր ապաշրջափակման գործընթացով էր դա նշված։ Թեկուզ այդպես, որտեղ է գրած, որ դա պիտի լինի Սյունիքով։ Մի հատ նոյեմբերի 9-ի 9-րդ կետով։ Չկա տենց բան։ Բա որտեղով պետք է կապվեն։ Գուցե լավ չեք հիշում, ես ամենայն պատասխանատվությամբ պնդում եմ, չկա այդպիսի բան որևիցե, ոչ նոյեմբերի 9-ի, ոչ էլ Թրամփի հետ ստորագրած, Թրամփի վկայությամբ, ներկայությամբ ստորագրված օգոստոսի 8-ի պայմանագրում գոյություն չունի նման ստորագրություն, նման կետ, որ դա լինելու է Սյունիքով։ Դե որ մասով է պետք է լինի, որպեսզի Ադրբեջանը կապվի Նախիջևանին։ Հայաստանի տարածքով պետք է լինի։ Իջևանով հասնում են, Իջևանով գալիս են, Դիլիջանով անցնում են Վանաձորի մոտակայքով, անցնում են, այսինքն ավելի ճիշտ Ֆիոլետովոյով, անցնում են Հրազդանի կողմերով, գալիս են Երևան, գալիս են Երասխ, Երասխից էլ մտնում են Նախիջևան։ Եղավ ուղիղ կապ, հենց պայմանագրի կետերում ինչպես նշված է, Ադրբեջանի արևմտյան շրջանների, Ղազախի եւ Նախիջևանի միջև, ասենք Սադարակի միջև։ Ուղիղ կապ է եղավ։ Իսկ հիմա այս պայմանագրով Հայաստանի ապաշրջափակման հարցը լուծվում է, թե ոչ։ Ապաշրջափակման հարցը սրա հետ որևիցե կապ չունի։ Սա պայման է, որից հետո իրենց քմահաճույքն ու հայեցողությունն է։ Կուզեն, կբացեն սահմանը։ Չեն ուզի, չեն բացի։ Կուզեն, կբացեն, հետո նորից կփակեն։ Ինչ ուզեն կանեն, որևիցե Թրամփը այնտեղ դեր չունի։ Հա? Թրամփը իրենց կողմից է լինելու, դեր չունի։ Պայմանագրերը Հայաստանի տարածքից է տրվել, մեծ մասը իրենց է տրվել։ Վիլսոնն էլ բան է, իրավարար վճիռ արել, որ Տրապիզոնը Հայաստան է։ Եվ հենց հիմա, դե եկեք գնանք Տրապիզոն, որպես Հայաստան ապրենք։ Կարանք Վիլսոնն է, անդե Թրամփն է, անդե էլ Վիլսոնն է։ Չէ, դե բայց Թրամփը գործող նախագահ է։ Հա? Գործող նախագահ է Թրամփը։ Այսօր գործող է, հեսա 2 տարի հետո էլ գործող չի։ 2 տարով է այս ամեն ինչը։ Այնքան որ Նիկոլ Փաշինյանը ընտրվի ու վերջ։ Չէ՞։ Հերիք է։ Պետք է Նիկոլ Փաշինյանը ընտրվի, 5 տարվա սև գործ էլ կա անելու, անի ու տենց վերջ։ Ես այդպես հականիկոլական չեմ ուզում էստեղ հանդես գալ։ Ընդամենը դատողություն, տրամաբանություն, ով խելք ունի, ով տրամաբանելու ունակություն ունի, թող վերլուծի։ Այս ասածներս ինչքանով են հիմնավոր, ինչքանով են ուղղակի երևակայություն հորինված։ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը անդրադարձել է, ասել է. «Փառք Աստծո, տեսնում ենք, որ Զանգեզուրի միջանցքի կյանքի կոչվելը նաև Ադրբեջանի ուզածով է լինում, քանի որ, ինչպես ասել ենք, այն կարևոր է միջին միջանցքի համար», և շեշտել է, որ ռազմավարական տեսանկյունից, թե տարածաշրջանի ձևաչափով Նախիջևանի և Ադրբեջանի միջև ցամաքով միանալը շատ կարևոր է իրենց համար։ Իհարկե իրանց համար, ասինքն նորություն ասացի։ Դա մեր ասած Զանգեզուրի միջանցքն է, կան մի քանի տեխնիկական հարցեր։ Երեկ իմ հարգարժան գործընկեր Բայրամովի հետ 2 ժամ զրուցել ենք այս թեմայով և այս հարցը նաև քննարկելու ենք նախագահի հետ, ասել է Ֆիդանը։ Իրենք փաստորեն ոգևորված են, որ ինչ դա սխալ ասե։ Ինչ դա սա Զանգեզուրի միջանցք և շարունակում Զանգեզուրի միջանցք անվանել։ Այդ մարդիկ ինչ կա, էդ էլ ասում են։ Ինչի, որտեվ ուժեղ են, թաքցնելու բան չունեն, հաղթող են, իրանք իրանց ժողովրդին խաբելու բան չունեն։ Խաբելու բան ունի Հայաստանի Հանրապետության վարչակազմը սեփական ժողովրդին։ Սեփական ժողովուրդն էլ, ապա քաղաքական էլի եմ ասում, ձեռ ա տալի։ Այն բանը է կոպիտ ասած, գիտի որ բանը շահադիտական նպատակներով է տվյալ համագործակցությունը, կա չէ, բայց այդ գռեհիկ բառեր չեմ ասում։ Լոխը հենց դրանով է լոխ, որ ինքը գիտի, որ իրան գցում են։ Ինքը հասկանում է, որ չի կարա այս ամեն ինչը ոնց իրան ներկայացնում են այդպես լինի, բայց ինքը այնուամենայնիվ գնում է այդ գործարքի, այդ համաձայնության։ Հիմա ամեն մարդ թող ինքն իր մեջ որոշի։ Եթե դուք ինքնասիրություն ունեք, տրամաբանություն ունեք, այ ժողովուրդ 100 հատ լուծում կա։ Ամենավերջի վարիանտ, ասում եմ, վերջի տարբերակ։ Թող գա զոռով վերցնի, դու մի ստորագրի, որ դա տալիս ես։ Ուրիշ տա, հիմա որոշել ենք սենց գնանք, եղավ, երկիրը սենց է գնում, առանձին վերցված Մանասյան Հայկը։ Միքայելյան։ Այո։ Միքայելյան։ Միքայելյան։ Եվ առանձին վերցված Միքայելյանը, Էրմինեն, այստեղ բան չեն կարա փոխեն, բայց առնվազն նրանք կարող են իրենց անհասկացողի տեղ չդնել, առնվազն նրանք կարող են ողջամտությունը չկորցնել եւ վերջին հաշվով պահել են մտադրությունը, որ վերջ առաջ Հայաստանի Հանրապետության սուվերենությունը պետքա վերականգնվի։ Ինչպես այն գրավված տարածքների վրա, որոնք հիմա գտնվում են ադրբեջանական վերահսկողության տակ, այնպես էլ ամբողջ Սյունիքի վրա։ եւ Սյունիքի բոլոր ճանապարհների եւ Հայաստանի Հանրապետության բոլոր ճանապարհների վրա։ Դա ինչ պարզ բան է։ Հիմա այս ամեն ինչը փաստորեն արվում է ըստ ձեզ, որպեսզի աջակցություն ստանա Փաշինյանը եւ վերընտրվի ընտրություններին։ Չէ, իրանք սենց աջակցելու են։ Դա մեկը մեկի հետ պատճառ հետևանքային կապը։ Եվրամիությունը աջակցում է։ Եվրամիությունը էլ ուրիշ պատմություն է։ Այս ամեն ինչը իհարկե պատերազմը որպեսզի կանխի։ Հայաստանում հիբրիդային պատերազմը որպեսզի կանխի։ Ինչ հիբրիդային պատերազմ։ Դե այդպես են ասում։ Այդքան պատերազմ կանխող են, թե Ուկրաինայում կանխեն։ Կարան։ Մոլդովայում դե կանխել են հիբրիդային պատերազմը։ Ժողովուրդ ջան, էդ էլ մի հատ ուրիշ հեքիաթ, էդ էլ հիմա դե հիմա առանձին եկեք խոսենք հիբրիդային պատերազմների մասին, հետո տենանք այդ ինչ հիբրիդային պատերազմը։ Իսկ Թուրքիան հիբրիդային պատերազմ չի վարում Հայաստանի հետ։ Ադրբեջանը Հայաստանի հետ հիբրիդային պատերազմ չի։ Կանխող են, թե դրանք կանխեն։ Դե դա չեն կանխում։ Ռուսաստանի դեմ ասացին, պետք է Ռուսաստանի դեմ ոչ մի բան էլ չեն կանխում։ Որ օրը Ռուսաստանը ոտը խփեց գետին, ասեց սենց չի լինելու, սենց ա լինելու, էդ էլ են սիրուն, այս է սուսլիկի նման կանգնեն դեմը։ Ովքեր։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները եւ բոլոր հայտնի քաղաքական ուժերը իրանց ղեկավարներով։ Այ այսենց գնալու են կանգնեն։ Այդ ուրիշ բան, որ միգուցե ենթադրենք Թրամփի հետ գործարք են անում, Ռուսաստանն ասում է, հանդիպել են, չէ, Ալյասկայում Թրամփն ու Պուտինը։ Ասում է, սա ձեռքես, սա ինձ, սա կտեսնենք, զարկը գցենք, ասենք գիրղուշ կանենք։ Տենց տարբերակ էլ կարա լինի ենթադրել։ Այդ մարդիկ տենց պայմանավորվում են, դու ստեղ հերոս ես խաղում, բանը, Քաջնազարի օրինակով, արևը թո դուրս գա արևելքից, մայր մտնի արևմուտքում։ Ու դուք հավատում եք, որ կարող է, ես էդի ասել եմ մի քանի անգամ, ստեղ էլ կրկնեմ, եթե մի երկրի քաղաքական էլիտա կամ իշխանական էլիտա շան պես վախենում է Ալիևից ու Էրդողանից, նա չի կարա Պուտինի դեմը խոսա որպես ինքնիշխան համարձակ մեկը, որտեղ Պուտինը ավելի սարսափելի կադր է ու կերպար է, քան թե Ալիևը կամ Էրդողանը։ Եթե դու Ալիևից վախենում ես, ավելի ոնց, կարողությունները ատոմային տերություն է։ Հերիք չի։ Հերիք չի։ Նկատի ունեմ մեր համար։ Դա ցանկացած ամբողջ աշխարհի համար Պուտինը ավելի վտանգավոր գործոն է, անձ է, քան թե Ալիևը։ Համաձայն եք թե չէ։ Կա աշխարհում մի կետ, որտեղ Ալիևը ավելի վտանգավոր է, քան պայքարը Ռուսաստանի դեմ է, այո։ Հիմա ստացվում է, որ Ալիևից վախենում են, միջանցքը սուսփուս ստորագրում տալիս են, բայց Պուտինից չեն վախենում։ Հեշտ չեն վախենում։ Նույնիսկ կարան Պուտինի դեմ խոսան։ Ես բան չունեմ, խոսացեք ինչ ուզում եք, ժողովուրդ, բայց ես հերոս մի ներկայացրեք, որովհետև եթե Պուտինը թողում է, որ դուք խոսաք, ու դուք եթե վախենում եք Ալիևից, ուրեմն դուք Պուտինից առավել ևս մի 100 անգամ երևի ավելի շատ եք վախենում։ Չի կարա մի երկիր վախենա Ադրբեջանի պես, մի հատ տենց տարածաշրջանային գործոնից չի կարա։ Մի երկիր, մի իշխանություն, մի ղեկավարություն եւ մի ժողովուրդ, ով որ վախենում է, նրա մասին եմ ասում, ով որ Ալիևից վախենում է, նրանց մասին եմ ասում, որտեվ այս խոսքը էլի ասել եմ, մի քիչ ոնց որ լավ չեն ընկալել, էլի։ Եթե դուք ժողովուրդ, իշխանություն, էլիտա, ով ուզում է լինի, վախում եք Ալիևից, ձև մի բռնեք, թե դուք Պուտինից չեք վախում։ Դուք ձև մի բռնեք, կամ դու Պուտինից թաքուն թույլտվություն եք ստացել իրան քննադատելու, կամ ձեր մեջքին մի ուրիշ մեկը կա, այսինքն դուք էլի ինքնիշխան չեք։ Կամ էլ մեկ ուրիշի նազիր վեզիրն եք, մեկ ուրիշի դռան շունն եք։ Դուք ձեզ ինքնիշխան, բանական, ինքնուրույն մի ներկայացրեք։ Դուք այդքան չկաք։ Ալիևի դեմ խոնարհվեն, Պուտինի հետ հաթաթայով խոսեն։ Այդպես չի լինում։ Բայց դեպքում ինչ հիբրիդային պատերազմի մասին է խոսքը։ Էդ եմ ասում, ինչ հիբրիդային, օրինաց հեքիաթն է, էլի։ Խոսույթ է, շպրտել են մեդիա դաշտ, պարապ մարդիկ էլ զբաղվում են դրանով։ Մի քանի ամիս էլ դրանից կխոսան, հետո ուրիշ մի բան կմոգոնեն։ Խոսենք ներքին խնդիրներից։ Մի քանի օր է համացանցը քննարկում է պարգևավճարների թեման, թե ինչ մեծ գումարներ է հատկացվել նախարարներին, փոխնախարարներին եւ պատգամավորներին։ Պատգամավորները մոտ 3 միլիոն, նախարարներ են եղել, որոնք 9 միլիոնի չափ պարգևավճար են ստացել, 7 միլիոնի չափ։ Այս շռայլությունը ինչով է պայմանավորված։ Եւ ասում են, ինչ շռայլության մասին է խոսքը, նախարարները, պետաշխատողները պետք է բարձր վարձատրվեն։ Հերթով գանք։ Կարող է, վստահ չեմ։ Կարող է մարդիկ հասկանան, որ սա իրանց վերջին, այսպես ասած, նոր տարին է իշխանավարման, իրանք այլևս իշխանություն չեն լինելու, որոշել են ինչքան կարան քերեն։ Ահա, այս տարբերակ մեկ։ Կասկած։ Միգուցե իրանք հասկանում են, որ այս առաջիկա ընտրություններում իրենց համար լինելու են տհաճ անակնկալներ, օրինաչափ արդյունքներ են լինելու, իրենց այս ամբողջ արատավոր ընթացքի եւ հիմա որոշել են քերել ինչքան հնարավոր է։ Այսինքն Փաշինյանը չվերընտրվի, իրենք էլ Այո, դուրս մնան։ Կամ Փաշինյանը վերընտրվում է, բայց ամբողջ կազմը փոխված, չգիտեմ։ Մի խոսքով, որոշել են վերջի տարին իրանք իրանց պարգևատրել։ Այս ինքնապարգևատրումներ են, էլի, եսի հասկանանք։ Բայց այդքան մեծ գումարներով։ Հիմա մեծ գումարների մասին։ Ես միշտ կողմ եմ եղել, որպեսզի պետական պաշտոնյան բարձր վարձատրություն ստանա։ Այսինքն այդ պարգևավ, օրինակ ազգային ժողովի պատգամավորը, չգիտեմ, հիմա 800,000 է ստանում, թող 2 միլիոն ստանա իր աշխատավարձ։ Ես դրան կողմ եմ, որովհետև չի կարա 800,000 դրամով նորմալ պարլամենտյորը լինի, էլի, նորմալ պատգամավորը լինի, ժողովուրդ ջան։ Էդի ասեմ իմացեք, միգուցե դասատուն էսքան է ստանում կամ չգիտեմ, այն մեկը թոշակառուն էսքան է, ասել հարցի բոլորովին ուրիշ կողմն է։ Ռեալ խելքը գլխին մարդը պիտի անձնուրաց, էդիշ տիպար լինի, որ գնա 800,000-ով համաձայն, որովհետև նորմալ կադրերը այսօր իրավաբաններ կլինեն, տնտեսագետներ կլինեն, բժիշկներ կլինեն, իրանք վարձատրվում են այդ նույն ազգային ժողովի պատգամավորի չափ, մի բան էլ ավել, բայց առանց այդ ամբողջ մուննաթի ու այդ ծանրաբեռնվածության։ Միշտ չի, որ նորմալ կադրեր են լինում։ Օրինակ կա, որ 10-րդ դասանի կրթությամբ պատգամավոր է դարձել։ Որովհետև 800,000 դրամով նորմալ մարդը չի դուրս գա մի հատ իրավաբանական կազմակերպությունից։ 2 միլիոն լինի, ինչը կրթվածներն են գալու։ Այո, հիմա դրա մասին էի ասում։ Ես գնում եմ, հանդիպում եմ մի շատ ունակ կադրի հետ, աշխատում եմ մասնավոր բիզնեսում։ Ասում եմ, արի մտի քաղաքականություն, գնանք պարլամենտ։ Ասում է, Հայկ ջան, լավ էլի։ Ես այս ամեն ինչից պիտի հրաժարվեմ, գամ այդ մուննաթի, հայհոյանքի, օրը 24 ժամյա լարվածության ու այդ մեծ պատասխանատվության տակ մտնեմ, որ ինչ անեմ։ Հայհոյեն, անշնորհակալ ձևով վերաբերվեն, հերիք չի, մի հատ էլ 800,000 աշխատավարձ ստանամ։ Չեմ ուզում, ասում է։ Դե ինքը չի ուզում, լիքը մարդ ուզում է հիմա։ Չկա այդպես մարդ, որ 2 միլիոնանոց կադր է, այդքան պահանջված է, 1 միլիոն, 1.5 միլիոնանոց կադր է աշխատավարձով։ Չկա այդպես կադր, որ այսքան իրան կայացրել է իր կյանքով մեկ, այսքանի հասել է ու ուզենա գա մտնի պարլամենտ։ Չկան այդպես մարդիկ։ Հա, բացառություններ ենթադրենք Արսենյանը կամ Խաչատուր Սուքիասյանը։ Էն էլ ժամանակ անցկացնում էլի, ասենք։ Հասկացաք։ Խաչատուր Սուքիասյան, չգիտեմ, Գագիկ Ծառուկյան, այս կարգի մարդկանցից են կողմ իր հալալ քրտինքով ամեն օր ապրող մարդը, որ վաստակում է 2, 3, 4, 5, 10 հազար դոլար ամսեկան, չի թողնի իր մասնավոր գործը, գա մտնի երկրի հոգսերը հոգալու։ Էսի մեկ։ Իմ ասածը էս էր, եթե դուք աշխատավարձ եք բարձրացնում, հարց չկա, ընկեր, բարձրացրեք, բայց էդի ոչ թե պարգևավճար դրեք դուք ձեզ, որովհետև ես վաղը դառա պարլամենտյոր, ես ինքս ինձ չեմ պարգևատրելու, հա։ Դու քեզ քո չես կարա պարգևատրես, այ մարդ։ Դա խնդիր է, էլի։ Շվեյցարիան ուրիշ ձև է այս հարցը լուծում։ Ասում ես 800,000-ը ստացի, գնա քո մասնավոր գործն էլ արա, շարունակի եկամուտներ ստանալ, նաև այդ տենց է Շվեյցարիան։ Չի արգելում, որ մարդը համ էլ աշխատի, ենթադրենք մանկավարժ է, կամ չգիտեմ, ինչ որ մի իրավաբան է, կամ չգիտեմ, տնտեսագետ է, համ պատգամավորական ուրեմն լիազորություններն է կատարում, համ իր մասնավոր գործն է անում եւ երկու տեղից եկամուտ ստանալով ապահովում է իր անհրաժեշտը, որովհետեւ ենթադրենք հիմա 45-50 տարեկան մարդը 10-15 տարի ժամանակ է նրան մնացել իր կյանքով մեկ ինչ որ բան հետ գցելու։ Հիմա եթե այդ մարդը այդ ժամանակահատվածն էլ անցնում է հանուն պետության, հա, մի 5 տարի կամ վերընտրվում է 10 տարի էլ այդ ավյունը դրես դրա մեջ։ Դե տակ ինչ ա մնում այդ մարդուն։ Այս տրամաբանությամբ ուրեմն երկու տարբերակ, կամ նորմալ վարձատրում եք, կամ վարձատրում եք սահմանափակ, այն ենթադրենք 500,000 դրամ աշխատավարձ ես տալի պատգամավորին, բայց թույլ ես տալի, որ այդ մարդը ենթադրենք գնա ու իր մաս, օրինակ բժիշկը գնա իր բժշկությունն էլ անի համատեղի, համ մի գործ, համ մյուս գործ։ Եվ շվեյցարացիները ինչով են սա բացատրում։ Ասում են կյանքից չի կտրվում նման պատգամավորը։ Եթե պատգամավորը իր բուն պատգամավորական գործունեությունից բացի շարունակում է աշխատել մարդկանց հետ, նա կյանքից չի կտրվում։ Իր մասնագիտության մեջ մնալով ինքը շարունակում է հիշել ինչպիսի խնդիրներ կան ոլորտում։ Իր մասնագիտության մեջ մնալով ինքը ոլորտի խնդիրները բացահայտում, գնում որպես պատգամավոր լուծում։ Հիմա դուք ողջունում եք այս ամեն ինչը։ Ոչ, հիմա ես ողջունում եմ աշխատավարձերի բարձրացումը, որը կստեղծի արդար խաղի կանոններ, որ դու կգնաս արդեն մարդուն կասես մասնավոր բիզնեսից ունակ կադրեր, եկեք պետական ապարատ, այստեղ աշխատեք, ձեզ այստեղ նորմալ աշխատավարձ է։ Եթե դու դա չես անում, թողում ես պարգևավճարների վրա, ստացվում է ինչ։ Ինչքան պարապ սարապ բարմեն, մարմեն, ստեղ ընդեղ, ասենք, 2 կոպեկ փախցնող կա, գալիս է մտնում է պարլամենտ որպես պատգամավոր, ինքն իրանց, իրենք իրենց պարգևավճարներ են տալու, այդ աթոռները ամուլ, անգործունակ, բայց զբաղեցված, պահում են 5 տարի շարունակ։ Ես կողմ եմ բարձր աշխատավարձին։ Եթե որակն է բարձրացնեն։ Ինքնստինքյան որակը կբարձրանա, ասում, ես կբերեմ, մասնավորից ես կբերեմ կադրեր։ Այնպիսի կադրեր, որոնք իրենց կյանքով մեկ ապացուցել են, որ արդար քրտինքով, գիտելիքով, կրթվելով, իրանք հասել են ամեն ամիս 1, 2, 3 միլիոն աշխատավարձ։ Հիմա պատգամավորը ստանում է 2 միլիոն, ձեր ասելով, թոշակառուն նույնիսկ 10,000 դրամ, 20,000 դրամ ասում է, որ ավելացնենք, ոչինչ չի փոխվելու նրա։ Դա հարցի մյուս կողմն է, ուրեմն թոշակները հարցի մյուս կողմն է։ Այդ դեպքում բոլոր պետական աշխատողներին չեն պարգևատրել։ Հիմա այդ հի սովետական փդած բաները մեյդան մի բեր, էլի։ Ինչու՞։ Հես ասեմ ինչու։ Ինչու է փդած։ Որովհետև թոշակառուն լավ կապրի, եթե երկրում բիզնեսը լավ է ապրում, փող աշխատող մարդը լավ է ապրում ու հարկեր է տալիս, այդ հարկերից գնում հասնում է թոշակառուին։ Չի կարա երկրում բիզնեսը խեղդես, միջազգային դատարանի վճիռը անտեսես, հարկերը ամեն 6 ամյակ կամ ամեն տարի բարձրացնես աշխատող մարդու համար ու թոշակառուն լավ ապրի։ Թոշակառուի լավ ապրելը դա հետևանք է, հեռավոր հետևանքն է աշխատող մարդու լավ ապրելու։ Դե հարկերը բարձրացնում է, պարգևավճար է տալիս, թոշակառուին չի տալիս։ 11,000 դրամ, 200,000 դրամ աշխատող մարդկանց աշխատավարձի վրա 11,000 դրամ տանում են լրացուցիչ առողջապահության ֆոնդ, չէ՞։ Իբրև թե առողջության ապահովագրության համար, որը ըստ էության պետպատվերն է վերանվանված։ Այսինքն այն ինչ առաջ պետպատվեր էր կոչվում, հիմա անունը դրել են առողջության ապահովագրություն։ Առաջ այդ պետպատվերը պիտի բյուջետ տրամադրեր, հիմա ասում են՝ չէ, եկեք դուք մարդա 11,000, ով 200,000 դրամից ավել է ստանում։ Այդ մյուսներն էլ հետո։ Եվ թոշակառուներին են նաև դուք եկեք տվեք, մենք տանենք առողջապահ։ Սա հարկերի բարձրացում է, մոտավորապես 5%-ի չափով։ Սա 5% հարկերի բարձրացում է։ Ֆրանսիայում որ 1%, 2% հարկեր են բարձրացնում, փոթորիկ է սկսում երկրում։ Քաղաքներում բարիկադներ են կառուցվում։ Երբ որ Ֆրանսիայում 1%, 2% հարկեր են բարձրացնում։ Հիմա Հայաստանում 5%-ով կամ մինչև 5% արդար լինելու համար, մինչև 5% հարկեր են բարձրացրել հոնվարի 1-ից։ Մեկը դռում, բռում կամ ճռում, հա? Դուք տեսել եք ինչ որ մի վրդովմունք։ Գառան պես այսենց ակաջները հեսա կվճարեն։ Դե հիմա 5-ից 10% սարքեցին, կրկնակի, այսինքն 100%-ով բարձրացրեցին շրջհարկը։ Եղան հավաքներ, եղան բողոքներ, արդյունքը ոչ մի բան։ Իրավաբանների, հաշվապահների, այլ գործունեությամբ զբաղվող անձանց շրջհարկեր 55%, փոխեցին հարկերը, վերադասավորեցին, վերաձևեցին, դառավ 40%։ Ավելացված արժեքի հարկ ա մուծում իրավաբանը, որ դրսից ապրանք չի բերում, է վրեն ավելացված արժեք հաշվես։ Ինքն իր գիտելիքով ստեղծում է այ մարդ այդ արժեքը։ Հիմա ավելացված արժեքի հարկի տակ են մարդիկ 40%, աշխատել ես 10,000 դրամ, 4,000 դրամը պիտի տաս պետությանը, որ ինչ լինի, որ գնա այն հարկ չվճարողի եւ հարկից թաքցնողի, հարկերից թաքնվողի առաջ ասֆալտ փռի, ասի տես ասֆալտ եմ փռե։ Տես ասֆալտ եմ փռե։ Բյուջեն կրկնապատկել են, Սերժեն ժամանակ, եկեք էսի մի հատ հիշացնեմ, Քոչարյանի ժամանակ չեմ գնա, հենց Սերժ Սարգսյանի ժամանակ գնա։ Սերժ Սարգսյանի ժամանակ ասում են, գիտեք ինչ կա։ Էս ընդդիմություն էր ասում, Նիկոլ ենք էլի։ Ասում է թալանում են, բյուջեն թալանում են։ Դրա համար չի հերիքում, դրա համար չենք կարող անենք։ Հիմա իրանք իբր թե չեն թալանում։ Բյուջեն կրկնակի մեծացել է։ Տարեկան 1 միլիարդ դոլար էլ փող է ավելանում պետական պարտք։ Էլի չի հերիքում։ Էլի չի հերիքում։ 2 մետր ասֆալտ են անում, ուրիշ բան են անում։ 2 մետր ասֆալտից բացի, 2 հատ դպրոցի ռեմոնտ անելուց բացի։ Հա որ մի հատ բարերար մտնի այսենց, ամեն ռայոնում մի հատ խոպանչի մտնի, իր ռայոնի դպրոցները ռեմոնտ կանի, դուրս կգա։ Էս, այսինքն դա մի հոգու, մի հատ լավ բիզնեսմենի ձեռի շնորհք է, էլի։ Ամբողջ պետական ապարատը վերցրել են, էս են անում, բայց չի հերիքում։ Կրկնապատկվել է բյուջե, չի հերիքում։ Բան են անում, 1 միլիարդ դոլար տարեկան, էլի չի հերիքում։ Ընկեր, ինչ եք անում այդքան փողը։ Եթե դուք չեք թալանում, ինչ եք անում այդքան փողը։ Այդքան փողը ինչի չի հերիքում, ինչի էլի հունվարի 1-ից 11,000 դրամ ամեն մեկի վրա ավելացավ։ Բա եթե փողը չի հերիքում, բա այդ ինչ եք անում, ընկեր։ Հիմա դուք դժգոհ եք առողջապահական ապահովագրության համակարգից։ Առողջապահության համակարգ չկա, որ դժգոհ լինես կամ գոհ լինես։ Պետպատվերը վերանվանել են առողջության ապահովագրություն։ Ինչի՞ց գոհ լինեմ։ Գոհ եմ, որ վերանվանել են։ Ոչ, դժգոհ եմ։ Գոհ եմ, որ մարդկանց էշի տեղ են դնում։ Ոչ, դժգոհ եմ։ Թոշակառուներին ներառել են։ Ինչի մեջ։ Պետպատվերի մեջ չկային թոշակառուներ։ 65 գումարած հա, ավել անձանց չէր թույլատրվում։ Ինչ որ շրջանակ Այո, խմբերը մեծացվել են։ Հա, լավ, եւ նույնը որ պետպատվերի շրջանակը մեծացրել ես, եւ ինչ ես մեծացրել։ Ի՞նչն ես մեծացրել։ Մի քիչ իրանք առաջ կգնան, սրա մասին ավելի մանրամասը կխոսանք, առողջապահության ապահովագրությունը, ասել եմ ու կրկնում եմ, դա էս խելքով ապրող ու մտածող քաղաքական էլիտաների խելքի բանը չի։ Դա նախ ի սկզբանե։ Մինչև խելքի չգա ժողովուրդը եւ քաղաքական էլիտաները, երկիրը լուծում չունի։ Ու ստեղ են չի, որ հիմա Նիկոլ Փաշինյանին փոխենք, Սերժ Սարգսյանին փոխին, Լևոնին փոխին, Լևոն Տեր-Պետրոսյանին փոխին։ Okay, չէ, լավը չէր, հեչ լավը չէր։ Ռոբերտ Քոչարյանը փոխվավ։ Դզվավ սա, չէ։ Սերժ Սարգսյանն էր պրոբլեմը, փոխվավ։ Կկու կարող է բնիցդ հոտ է սա, քո վրից է հոտը գալի, դու բնին ես անուն դնում։ Էս դառնում եմ արդեն ժողովրդական զանգվածներին։ Ժողովուրդ ջան, կարող է դուք եք հոտած։ Կարող է հոտը ձեզնից է, ոչ թե բնից։ Հիմա Նիկոլը լավ չի, էլի որ լավ չի։ Բայց որ փոխենք լավն է գալու։ Ոչ։ Ինչի՞։ Որովհետև միջև կառավարման համակարգը, ընդհանրապես ամբողջ երկրի կառուցվածքը սահմանադրական մակարդակով չվերաձևես, չվերահիմնադրես, ոչ մի ֆունդամենտալ հարց, ոչ մի ինստիտուցիոնալ խնդիր, համակարգային խնդիր չի լուծվելու։ Ուզում եք սրա մասին խոսաք, քանի րոպե է խոսում ենք, Հերմինե ջան։ Եւ ոչ միայն դուք, ես ձեզ մոտ բազմաթիվ անգամ եմ հարցազրույցների եղել եւ ոչ միայն ձեզ մոտ, եւ ոչ միայն ձեր լրատվականը։ Բազմետ լսեք, քանի լրատվական եւ քանի լրագրող է ֆունդամենտալ փոփոխություններից խոսում հյուրերի հետ, պարտադիր չի դուք ձեր հյուրերի հետ։ Ընդհանրապես նայեք բոլոր լրատվականները։ Տեսեք, քանիսն են ֆունդամենտալ խնդիրներից եւ փոփոխություններից խոսում իրենց հյուրերի հետ, քանիսն են բացատրում ինչում է հիմնական պրոբլեմը, ոչ թե անձերի, այլ համակարգերի պրոբլեմը, եւ քանիսն են առաջարկում իշխանություն վերցնելու դեպքում առաջին հերթին զբաղվել այդ հիմնադիր խնդիրների լուծումներով։ Քանի հոգի։ Դե դուք ասել եք, որ սահմանադրության փոփոխությամբ եք։ Սահմանադրությունը կարող ես փոխես ամենատարբեր ձևերով։ Սահմանադրության փոփոխությունը ինքնանպատակ չի։ Ուղղակի այ այդ հիմնադրույթները, որոնք պետքա վերանայել, դրանք սահմանադրական տեսք են ստանում, որ երկրում դառնում են իրավական եւ աշխատող։ Եթե դրանք սահմանադրության մեջ չեն արձանագրված, սահմանադրության մեջ արձանագրված է այն, ինչ հիմա կա, կամ այն, ինչ արդեն Նիկոլենք խոստացել են փոխել, որոշ մանրամասներ հայտնել են, էլի։ Եթե այ հա այդպիսի կոսմետիկ մակերեսային փոփոխություն ա լինում, ոչ մի էական տեղաշարժ չի լինելու։ Մի քիչ ավելի լավ ա լինելու, ասեմ, ժողովուրդ, մի քիչ ավելի լավ ա լինելու։ Այսօր ցանկացած մեկը, որ հազար ներողություն, բանում, եթե չեմ սխալվում, Թայլանդում է, եթե չեմ սխալվում, այդ լսած բաներով եմ ասում, էլի, կարծրատիպային։ Այդպիսի բան կա, ամեն ընտանիքի ավագ աղջիկը վերջը գնում է մարմնավաճառությամբ զբաղվում, որ իր տունը պահի։ Տենց ընդունված է։ Այդ մարդիկ դրան այդքան էլ վատ չեն նայում։ Հիմի ժողովուրդ ջան, սենց լուծումներ էլ կան, գիտեք։ Եվ հաշտեք սրա հետ։ Հիմա դուք այդ դրա քաղաքական տարատեսակն եք անում։ Դուք այսօրվա կոնֆլիկտը ձեր երեխեքի վրա եք դնում, այդ արունը, ձեր թոռների վրա եք դնում, են չծնված, Զանգեզուրի միջանցք տալով։ Դուք այդ Թայվանի, կներեք, Թայլանդի այդ չակերտավոր էլի ասում, սա կարծրատիպային բան եմ ասում։ Ենթադրենք մի հատ ուրիշ երկիր է։ Դուք այս մոտեցումից ինչով է տարբերվում ձեր մոտեցումը։ Ինչով է տարբերվում։ Հիմա ժողովրդի մեղավորությունը տեսնում եք, պետք է դուրս գային, դժգոհություն հայտնեին։ Կան առանձին գործող չտային Փաշինյանը գնար ստորագրեր, Միրզոյանը գնար ստորագրեր։ Երկար լսեք, այսօր հնարավոր չի մի օրում բան փոխել, բայց հնարավոր է, չէ, ասում եմ, հարցերին մոտենալ խորքային։ Եվ ժողովուրդ էլ, որ ասում ենք, դա միասեռ զանգված չի, տարբեր կարծիքներ, տարբեր ճաշակներ, տարբեր շահեր, դա բազմության, բազմազանության մի հատ այսպիսի ամբողջություն է։ Այդ բազմազանության մեջ մի հատ կարևոր բան կա։ Ուրեմն կան մի խումբ, որը իր մակերեսային կեցվածքով լծվել է երկիր է իբր թե առաջնորդում, իրականում տուրն է տալի, եւ կա մեկ այլ խումբ, որը կարող է խորքային մոտենալ, դա էլ պասիվություն է ցուցաբերում։ Ասում է, չեմ գնա ես քաղաքականություն։ Նրանք նույնիսկ չեն, ասում է, չեմ գնա ես ընտրատեղամաս ընտրություն անեմ։ Բա ում ընտրես, բա ով կա էլ, բա ով կա էլ։ Ա մի հատ լավ կողերդ նայի։ Վերջի վարիանտ հայլում ես տա։ Եթե մարդ չկա, դու ինքդ քեզ առաջադրի։ Եթե չես տեսնում, այդքան մարդու չնման չհավանես, հարց չկա։ Ինքդ քեզ հայլում ես նայի։ Միգուցե դու քեզ առաջարկես, որտեւ երկու տարբերակ կա, հազար ներողություն ժողովուրդ։ Եթե սաղ վատն են, ու յանի դու էլ լավն ես, արի բա քեզ առաջադրի։ Եթե դու էլ ես անպետքի մեկը, այդ դեպքում քո ասած խոսքը բանի իմաստ չունի, հա, որ մյուսները վատն են։ Վատը դու ես։ Հա, որտեւ այնքան անպետք ես, որ դու քեզ չես կարա առաջադրես։ Էս է լուծումը, կամ դուք գտնում եք մեկին, ով բավարարում է ձեր պահանջներին, մեծ մտածելակերպին, ձեր քաղաքական պահանջներին, տնտեսական պահանջներին, գնում եք այդ մարդուն ձայն եք տալի, կամ դուք ինքներդ եք առաջադրվում, եթե այդպիսի մեկին չեք գտնում ձեր կողքերը։ Այդպես տունը նստած, պպզած, յոլա գնալով, այտենց հարց չի լուծվի։ Եվ վերջին հաշվով այսպիսի հանձնումներով, ոնց որ Զանգեզուրի միջանցքի հանձնելն է, դա այդ Թայլանդի օրինակն է, որ ավագ աղջիկը պետք է գնա մարմնավաճառություն անի, որ մյուսները լավ ապրեն։ Մյուսները կարողանան այսքան բրինձ ճարեն բանա, սնվելու համար։ Սա հարցի լուծում չի։ Այսպիսի մոտեցում չի կարելի։ Ես չեմ ընդունում ու չեմ հաշտվում դրա հետ։ Ով որ չի հաշտվում դրա հետ, երևի թե մենք ընդհանուր ճանապարհ ունենք անցնելու առաջիկայում կերևա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցում էի Հիմնադիր զավակներ նախաձեռնության համահիմնադիր բժիշկ Հայկ Մանասյանի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։